Ես նոր պարոն Ղազինյանին լսում եմ եւ հիշեցի մեր հերոս տղերքից մեկի Նարեկի մոր ասածը, որ որդին երազ է եկել եւ երբ որ ինքը տանջվում էր թե ինչու որդին ասել է մայր, սա իմ ընտրությունն էր։ Եվ այդպիսի երազներ, այդպիսի տեսիլքներ շատ մայրեր ու հայրեր են ունեցել։ Ես ուզում եմ ասեմ, մենք պետք է արժանի լինենք մեր տղերքին, մեր իրենց հերոս պահվածքը մենք գոնե մի փոքր վերցնենք եւ մեր գործով, մեր քայլերով արժանի լինենք նրանց։ Ես միչեվ շարունակենք, ես մի թեման բացվեց, ուզում եմ շարունակեմ, ասեմ, շատ ծնողներ եւ ընդհանրապես Հայաստանի շատ քաղաքացիներ այսպիսի հարցադրում են անում. Իսկ հնարավոր էր խուսափել պատերազմից, իսկ հնարավոր էր, որ այս պատերազմը չլիներ, որովհետեւ այս վարչախումբը անդադ տանում է միտքը, որ միևնույն է, եկել էր մի փուլ էր հասել, որ պատերազմը անխուսափել էր։ Ես հիմա շատ, ինչպես ասած, մեր ընկերը Արթուր Ղազինյանը, մենք պետք է հետամուտ լինենք, որ ի վերջո մեր հայկական նյուրնբերգյան դատավարությունը լինի, որովհետև դա անհրաժեշտ է ոչ թե հենց մեզ համար, դա անհրաժեշտ է հետագա սերունդների և մեր պետության համար, որ մեր ողնաշարը ուղղվի։ Հիմա ես ձեզ մի քանի ընդհանեն օրինակներով ժամանակագրական կներկայացնեմ, թե ինչպես նա այս վարչախմբի ղեկավարը, առաջնորդը պատերազմը բերեց մեր տուն, արյունը բերեց մեր տուն, ես ընթերցեմ, որ շատ ժամանակ չծախսեմ, տեսեք։ Եվ այսպես, 2018 թվականի մայիսի 9-ին նա հայտարարեց, Արցախը բանակցային գործընթացի մաս պետք է լինի, ապա 3 ամիս անց օգոստոսի 17-ին ժողովրդին խոստացավ, թե ձեզնից թաքուն թուղթ չեմ ստորագրի Արցախի հարցով, որից օրեր անց Ալիևի հետ Դուշանբեում հայտնվեց վերելակում, իսկ ինչպես հիշում եք, վերելակում ժողովուրդ չկար, ժողովուրդ չէր կարող լինել։ Եվ տեսեք, հետո արդեն սեպտեմբերի 28-ին, 18 թվականի սեպտեմբերի 28-ին Ալիևի հետ պայմանավորվածություններ ձեռք բերվեց շփման գծի վերաբերյալ, որից հետո ադրբեջանական կողմը ինժեներական ակտիվ աշխատանքներ սկսեց տեղ-տեղ անգամ դիրքերը առաջ բերելով։ Ես սա իմ աչքով տեսել եմ շատ ակնհայտ, իմ հայրենի պապական Կիրանց գյուղի մատույցներում գտնվում են նաև ադրբեջանական դիրքեր, և ես 2018-ից հետո իրենք իմ աչքի առաջ ամեն շաբաթ այդ ինժեներական աշխատանքները տեսանելի եւ դա արդեն հսկայական կառույցների են վերածվում, իսկ մինչ այդ մեր տղերքը թույլ չէին տալի, որ այնտեղ մեքենա անցնի, նույնիսկ կարողանան շին աշխատանքներ իրականացնել, սա որ չասեն այդպիսի բաներ չի եղել։ Այսքանից հետո վարչախմբի առաջնորդը հայտարարեց, թե Արցախի հարցի լուծումը ընդունելի պետք է լինի նաև Ադրբեջանի համար։ Մենք կրկին լսեցինք, ծիծաղեցինք, անեկդոտներ պատմեցինք, ուրախացանք, անցանք առաջ, բայց թե ինչ ողբերգություն էր բերելու այդ հայտարարությունը, մենք այդպես էլ չենք գիտակցում։ Հետո արդեն 2019-ի մարտի 30-ին Իլհամ Ալիևը հայտարարեց, թե շատ գոհ է բանակցությունների ձևաչափից ու առաջխաղացումից, հասկանում եք ինչեր էր կատարվում, որ Ալիևը չէր թաքցրում իր գոհունակությունը։ Դրանից 4 օր անց հնչեց հայտնի հայտարարությունը, թե Չասեմում կողմից, բոլորը հիշում եք, թե մեր տղերքը սկսած Արցախյան առաջին պատերազմից զոհվել են հանուն ոչնչի։ Դա հրեշային հայտարարություններ իրականում, որից հետո մենք և դրանից հետո 2019-ի ապրիլին Փաշինյանի կողմից հնչեց ոչ պակաս կարևոր հայտարարություն, բանակցությունները սկսել եմ իմ սեփական կետից։ Հիմա որ ուզում են ասեն, թե մենք ժառանգեցինք, ես արինք, են արինք, չէ, ինքը պաստորեն ասում է 2019-ի ապրիլին բանակցությունները սկսել են իմ կետից։ Սրանից 2 ամիս անց
սկսեց գովերքել ադրբեջանական ղեկավարության կառուցողականությունը, որ Ալիևը կառուցողական է եւ այլն եւ այլն։ 2019-ի օգոստոսին հնչեց պատերազմի դռները բացող հարավային Կովկասի դարպասները Թուրքիայի առաջ բացող հայտնի հայտարարությունը Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Սրանից 4 ամիս անց արդեն Մեհրիբանին հրավիրեցին Շուշի մողամ լսելու։ Այսքանից հետո Վարչախմբի առաջնորդը 2020-ի մարտի 12-ին հոխորտած հայ դիվանագետների վրա ասելով. «Ձեր մեջբերում են, որ հետո չասեմ, խոսք ենք փոխում եւ այլն։ Ձեր դիվանագիտությունն ինչ է եղել։ Ինչքան օտար անձնագրերով մարդ եք տեսել, կոշիկները լիզել եք, այ անինքնասերներ»։ Ու ողբերգությունն էլ այն է, որ դուք բոլորի կոշիկները լիզել եք մեր անունից, բայց մենք կոշիկ լիզող չենք, դուք եք կոշիկ լիզողը։ Մենք հիմա արդեն գիտենք, արդեն տեսնում ենք, թե ով է իրականում լիզում կոշիկներ, անգամ չհամարձակվելով պատասխանել թշնամական պետության առաջնորդին։ Իսկ 2020-ի մայիսին պնդում էր, թե Ալիևը կառուցողական է։ Սրա մասին ևս չմոռանանք։ Չմոռանանք նաև, որ ՌԴ արտգործնախարար, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը 2020-ի ապրիլին հայկական կողմին բավական խիստ զգուշացումներ էր անում։ Իսկ մեկ ամիս անց արդեն հայտնի հայտարարությունը կրկնեց Արայիկ Հարությունյանը, Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Մենք չէինք նկատում, որ այս հայտարարություններով, այս քայլերով, կոչերով պատերազմը բերում է մեր տուն, մեր տներ ողբերգություն են բերում, որովհետև մենք չենք կարող հասկանալ, որ մարդը կարող է այդքան հրեշ լինել, որ ընտանիքը կարող է այդքան հրեշ լինել, գիտակցված Հայաստանը տանել պետության, հասկանալով, որ դրա հետևանքով հազարավոր տղերք են սովելու, հազարավոր երազանքներ ունեցող տղերք են ունենում։ Ես ասում եմ, ժամանակը ես կրկնում եմ, եթե որևէ մեկի մտքով անցնում է, որ ժամանակը մոռացնել է տալու այս ամենը, ժամանակը ծնողներին ասելը, միտք է հուշելու, թե դե լավ, ինչ եղել, եղել է, հանգիստ նստեք ձեր տները ձեր գործերով զբաղվեք, այդպես չի լինել, ժամանակը միայն ավելի է խստացնելու ձեր պատիժը, որքան շուտ կրեք, այնքան ավելի լավ։ Ես շարունակեմ, 2020-ի մայիսին Նիկոլ Փաշինյանը, որը խոստանում էր ոչինչ չթաքցնել ժողովրդից, հայտարարեց, թե Արցախի հարցում ոնց ուզում, այնպես էլ բանակցում է։ Հիմա մեջբերում եմ շարունակություն։ Ես չեմ ուզում եւ չի լինելու այնպես, որ մեզ ինչ որ ուժեր վախեցնեն, որ մենք գնանք բանակցային սեղանի շուրջ նստենք, ձեռքներս դողա, վայ հանկարծ սխալ չբրշտանք, որ դա չդառնա պատմություն։ Իր խոսքերն է։ Նա նաեւ նշել է, որ Ադրբեջանի նախագահի հետ շփումներից զգում է, վերջինս դրամադրված է հարցի լուծմանը։ Միայն մեզ չէին ասում, ինչ հարցի լուծում, ոնց են իրենք պատկերացնում այդ հարցի լուծումը։ Դրան հաջորդեց Տավուշյան հայտնի դեպքերը, իրադարձությունները, որից հետո անգամ Ռուսաստանի արտգործնախարարը մեղադրեց հայկական կողմին։ Սրանից հետո Իլհամ Ալիևն արդեն հայտարարեց, թե հայկական կողմը անընդունելի պահանջներով տապալել է բանակցային գործընթացը։ Ես խնդրում եմ ուշադիր լինել, մարդիկ, որոնք գոհ էին բանակցություններից, հանկարծ մի պահի հայտարարեցին, որ դժգոհ են։ Սա նշանակում էր, ուղղակի այն ժամանակ մենք գլխի չէինք ընկնում, սա նշանակում էր, որ արդեն պատերազմը ավելի մոտ է, ամիսների կամ օրերի հարց։ Եվ արդեն այդ կառուցողականության մասին սկսեցին մոռանալ։ Սեպտեմբերի սկզբին էլ հայտարարվեց, թե բանակցային գործընթաց այլևս չկա, եւ ամենակարևորը, սկսվեց ծաղրելու գործընթացը, որի սկզբում հայտարարվեց, թե Նիկոլը բանակցություններին ներկայանում է հարբած։ Պատասխան այդպես էլ չեղավ։ Ահա, ես էի ուզում ասեմ, որ հանկարծ որևէ մեկի մտքով չանցնի, մեզ խապեն, հանրությանը խապեն, ժողովրդին խապեն, նույնիսկ նրանք, ովքեր այսօր խապված են, վաղը կամ մյուս օրը հասկանալու են, որ գիտակցված մեր տուն պատերազմ է բերել։ Իմ խոսքից առաջ մեր ծնողները երևի շատ համեստ են, այդ հերոս տղերքի ծնողները այստեղ համեստ նստած են, գրավոր են հարցերը ուղղում։ Մի հարց հնչեց, թե խնդրում եմ պարոն Օհանյանը եւ Տիգրան Աբրահամյանը պատասխանեն այսպիսի հարցի. եթե հանկարծ Աստված ջանի պատերազմ լիներ եւ դուք լինեիք ղեկավարը, ի՞նչ ընթացք կստանար այդ պատերազմը։